Թուրքիայում բնակություն հաստատած դերասանուհի Մարիամ Մելիքյանը բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Դերասանուհին հաճախ է ցուցադրում իր թուրքական կյանքը, գովազդում թուրքական հանգստյան վայրեր, թուրքական երաժշտություն լսում, ինչպես նաև շատ լավ տիրապետում է թուրքերենին։ Այս անգամ վերջինս ցույց է տվել իրենց տունը, որտեղ ապրում են։ Հետևելով դրան պարզ է դառնում, թե որքան շքեղ տանն է ապրում Մարիամը։ Նա այս անգամ ցույց է տվել դստրերի սենյակը։ Նշենք, որ դերասանուհին այն հայտիներից է, ում անձնական կյանքը մշտապես հանրության ուշադրության կենտրոնում է։ Նրա ամուսնությունը մինչ օրը շարունակում է քննարկման թեմա լինել։ Ամուսնությունից հետո Մարիամը տեղափոխվեց Ստամբուլ, սակայն Թուրքիայի հետ ամուսնանալու մասին քննարկումները շարունակվում են առ այսօր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։